Մայիսի 6-ին կենտրոնական ընտրական հանձնաժողովը լրագրողներին կընդունի Նորաբաց տեղեկատվական կենտրոնում։ Այն կահավորվել ու տեխնիկապես վերազինվել է ընտրական համակարգերի միջազգային հաստատության IFES-ի անմիջական աջակցությամբ։ Լրատվամիջոցները հնարավորություն կունենան ընտրությունների օրը 3 ժամը 1 տարմ տեղեկատվություն ստանալ քվեարկության ընթացքի մասին բոլոր 1982 ընտրատեղամասերից։ Իսկ ժամը 24-ից սկսած տեղամասերից ստացված արդյունքներն արդեն աղյուսակներով կցուցադրվեն համապատասխան էկրանների վրա։ Նպատակը մեկն է՝ ապահովելու լիարժեք, թափանցիկ հրապարակային գործընթաց ամբողջ քվեարկության օրվա և հատկապես արդյունքների ամփոփման ժամանակ։ Ամփոփելով նախընտրական քարոզչության 4 շաբաթները, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը նշեց, որ այս ընթացքում զանգվածային բնույթի խախտման դեպքեր չեն արձանագրվել։ Ոչ միայն դիմում բողոք, այլ ընդհանրապես որևէ ահազանգ անգամ չի եղել, որևէ ակնարկ անգամ չի եղել։ Հանձնաժողովն այսօր ներկայացրեց նաև սահմանափակ հնարավորությունների տեր ընտրողների համար նախատեսված տարբեր հարմարանքներ, որոնք պետք է ծառայեն քվեարկությանը նրանց մասնակցությունը հնարավորինս հեշտացնելու նպատակին։ Հակոբ Կարապետյան, Արթուր Դևրիկյան, IPFE։Այսօր ԿՀՀ-ում ամփոփվեցին առաջին անգամ ընտրություններին մասնակցող երիտասարդների շրջանում անցկացված շարադրության մրցույթի արդյունքները։ Երիտասարդներն իրենց ստեղծագործություններում փորձել էին ներկայացնել ազատ ընտրության կարևորության մասին իրենց պատկերացումները։ IMS-ի վերնագինը չսիրած տաբատ։ Իրականում, երբ որ հակնում ենք մեր չսիրած տաբատը ու ոչինչ չենք ասում, այդ ամենակարևոր չընտրությունն է, որ կատարում ենք մեր կյանքում։ Ու այդ մանրամունր ընտրությունները, որ անում ենք, հետո գալիս կուտակվում են ու դառնում են ճիճկան, որ դնում ենք ընտրելով մեր երկրի խորհրդարանը կամ մեր երկրի նախագահին։ Ընտրելով երիտասարդները կախարդական փայտիկի օգնությամբ կլուծեն իրենց խնդիրները, կօգնեն բանակին, արտագաղթին։